Նախ պետք է հասկանալ, թե ինչ է կրթությունը։ Կրթությունը դա մարդու ինքնագիտակցության հաստատումն է։ Եվ այս կրթությունը մասնագիտական որակավորման կրթության հետ ոչ մի կապ չունի։ Կրթությունը դա աշխարհ ճանաչողության աշխատանքն է, երբ մենք անում ենք մեր լավագույնը ոչ թե անգիր անելու այն, ինչ մեզ ասում է դասատուն կամ պրոֆեսորը, այլ այն, ինչ նպաստում է մեր հասկացողությանը մարդու, իրականության, պատմության, կրոնի և գիտությունների մասին։ Այսպիսով, իսկական կրթությունը դա իրականության ճանաչողությունն է, որը հաստատում է մեր ինքնագիտակցությունը, կազմավորում է մեզ որպես մարդ և քաղաքացի։ Ահա ինչու կրթությունը շատ հաճախ կապված չէ կրթական հաստատության հետ։ Քանզի մանավանդ տգետ ոչ քննադատական մտքով ձևավորված հասարակություններում այսպիսի ինստիտուտները մարդուն ոչինչ չեն տալիս։ Հզոր կրթություն ձեռք բերելու համար անհրաժեշտ են նախ մոտիվացիա, որպեսզի մենք նվիրվենք այն ունենալու, ոչ թե մեր կրթությունը մարդկանց ցուցադրելու, այլ որպեսզի մեր կրթությունը օգնի մեզ ապրելու, ճիշտ գնահատելու ամեն ինչը։ Դրա համար անհրաժեշտ է անպայման սովորել սկզբնական աղբյուրներից, դա լինի պատմություն, լեզու, գրականություն, քաղաքականություն, դա նաև նշանակում է սովորել վկայից, տեղեկացվածից, ոչ թե երրորդ մարդուց, քննադատից կամ սովորեցնողից։ Եվ ապա դա նշանակում է նաև ունենալ անպայման երկրորդ աղբյուրը՝ ստուգելու տեղեկությունը։ Մանավանդ պետք է հիշենք, որ պատմական օրինակ գիտությունները բոլորը խմբագրվում են պետական ապարատների կողմից ըստ ժամանակի, ինչպես նաև կրոնները, և ներկայացվում են միշտ աղավաղված, ոչ իրենց իրական պատկերով։ Օրինակ գրականությունը պահանջում է քննադատական մեծ միտք։ Երբ որ մենք կարդում ենք ստեղծագործությունը, պետք է գնահատենք այն, արդյոք սա դասիրակում է մարդու մեջ դրականը, բարձրագույնը, բարոյական արժեքավորը։ Եթե գրականությունը ասելիք չունի, որը հաստատում է կյանքի իմաստն ու մարդու կոչումը, այն ուրեմն աղբ է, պետք է այն չկարդալ։ Նույնը և փիլիսոփայությունները։ Հաճախ փիլիսոփաները այնքան բարդ են իրենց փիլիսոփայական մտքի համակարգով, որ դժվար է հասկանում, թե դա ուր է քեզ տանում, բայց ահա ինչու սկսենք, ասենք, պարզից տեսնենք այդ գրականությունը, գրական ստեղծագործողը ինչի վրա է հենված։ Եթե չես կարող մասնատել փիլիսոփայի, օրինակ Նիցշեին, ապա կարող ես հասկանալ այլ իրականությամբ, թե ով էր Նիցշեն, թեկուզ այն փաստով, որ ինքը խելագարվեց կյանքի վերջում, և այն, որ ինքը հիմնադրեց այդ նոր գերմարդու թեորիան, որն էր հիմքը ֆաշիզմի, ինչպես տեսնում եք, ծառը նաև կարող է երևալ իր պտուղներից։ Իհարկե չես կարող շղթել, որ մեծ մտածող մարդիկ իրենց գրական ստեղծագործության մեջ ունենում են ինչ-որ մի արժեք, անգամ Մարքսը, Մարքսի կապիտալի մեջ շատ հետարքիր թերյաներ կան, անգամ Լենինը, այսինքն խոսքի, խոսքը մասնավորապես կարող է լինել հասնել հանճարի, բայց ընդհանուր ուղղվածությունը կարող է լինել ուրիշ, մենք այդ կոչում ենք մահվան կուլտ, մահվան ժառանգություն։ Նույն բանը կարող ենք ասել և բժշկագիտության մասին։ Եթե բուժումը մարդուն չի տալիս կյանք և կենսախնդություն, բայց տալիս է, ասենք, մարմնական առողջություն, բայց հոգևոր ապաթիաներ և այլն, այդպիսի բուժումը մարդուն պետք չէ։ Կրթությունից պետք է տարանջատել մասնագիտական կրթությունը, vocational, որը մարդուն տալիս է որոշակի ձիրք կատարելու որոշակի աշխատանք։
Եթե ասենք այս ընդհանուր կրթությունը աշխարհայացքի մարդաճանաչողության եւ ինքնաճանաչողության կարող են անգամ հասնել ինքնուրույն, կազմակերպել այդ կրթությունը ինքնուրույն ազնապես, ապա մասնագիտական կրթությունը կարող ենք միայն հասնել համապատասխան մասնագետի օգնությամբ։ Եթե մասնագիտական կրթությունը ընտրության վրա է, պարտադիր չէ, այսինքն ես կարող եմ լինել շատ լավ հողագործ, այդ էլ կրթություն է։ Եթե սա ընտրության վրա է, պարտադիր չէ, մասնագիտական կրթությունը մասնագիտական հիմնարկում, սակայն ընդհանուր կրթությունը շատ կարևոր է, որպեսզի յուրաքանչյուր մարդային ձեռք բերի։ Եվ պետք է ասել, որ մեր դարում կիրթ լինելու աշխատանքը շատ ծանր է եւ տանջալից։ Այն պահանջում է նաեւ լեզուների իմացություն, քանզի համացանցը տալիս է այդ հնարավորությունը քաղել ինֆորմացիա վիրտուալ իրականության մեջ, եւ պետք է հասկանաս, որն է դրա մեջ շինծուն եւ որն է ճիշտը։ Բայց կան, ասենք, դրա դրական կողմը, կարող ենք այցելենք աշխարհի տարբեր երկրներ, գրադարաններ, ուղիղ հեռարձակումով տեսնել քաղաքական միտինգներ եւ մեր պատկերացումը մենք ինքներս կարող ենք կազմել։ Ուրեմն իսկական կրթությունը հիմնված է քննադատական մտքի վրա։ Որքան մեր քննադատական միտքը հզոր է, այնքան մենք կարողանում ենք ներթափանցել փաստերի իրողությունների խորքը։ Քննադատական միտքը նշանակում է, որ ինֆորմացիան ես հասկանում եմ խորությամբ, անալիզ եմ անում, իմաստավորում, եթե այն ճշմարտացի է, ընդունելով կամ մերժելով, եթե այն կեղծ է եւ շինծու։ Ինչի համար է այս ահավոր աշխատանք ձեռք բերելու կրթություն։ Մեկ բանի համար, որպիսի մեր միտքը ազատ լինի, ոչ թե ղեկավարվի մարդկանցից, եւ որպիսի մենք իմանանք ամեն ինչի ճիշտ կողմը, եւ որպիսի մեզ չկարողանան օգտագործել, լինի դա քաղաքականության մեջ, գիտության մեջ, կրոնի մեջ կամ հենց սեփական ընտանիքում։ Փաստորեն կրթությունը դա իրատեսություն է, որը օգտվում է մարդուն կամքով կատարելու ճիշտը եւ ապա սոցիալապես գտնելու քո տեղը։ Փաստորեն կրթությունը դառնում է հոգեվոր մակարդակ։ Մարդը օրինակ կարող է որևէ համալսարանից ունենա դոկտորական աստիճան, բայց նա կարող է լինել սոցիալապես անդեմ, դեբիլ, անտաշ, իր բոլոր իմացությունները անիրական եւ անպետք։ Այսպեսով կրթությունը դա ռեալ կյանքի գիտելիքներն են, որ օգնում են ավելի խորը հասկանալ իրականությունը եւ մարդուն։ Պետք է ասել, որ կրթության համար շատ կարևոր են այնպիսի գիտական դիսցիպլինները, ինչպես են օրինակ գրականությունը, արվեստը եւ մաթեմատիկան։ Ոչ ոք չի կարող հասկանալ կյանքի հիմնականը, օրինակ եթե չի կարդում Շեքսպիր, քանի որ այս հեղինակը ներկայացնում է կյանքի մարդկանց չարի եւ բարու այդ բախումը, այդ բանակները, եւ դա ուղղակիորեն հաճախ գրոտեսկի հասնող ձևով է ներկայացում, բայց համենայն դեպս դա կյանքից է։ Բացի այդ, նաեւ Շեքսպիր օրինակ անգլերենի իմացության հսկա շտեմարան է։ Նույն ձևով, ասենք, ոչ ոք չի կարող հասկանալ քրիստոնեական բարոյականության էությունը խորապես, եթե չկարդա Սուրբ Գրիգոր Նարեկացու Մազյան ողբերգությանը, նմանապես Նարեկացին նաև հայերենի բառաֆոնդի ոսկե գանձարան է, որը ապահովում է հայոց լեզվի անմահությունը։ Այն հայերենը ապահովում է որպես գրական լեզու, ոչ թե խոսակցական։ Խոսակցական մենք խոսում ենք ամեն ինչ, բայց գրական լեզուն դա հոգու լեզուն է, եւ հոգու լեզուն դա լեզվա մտածողությունն է, որի հիմքն է Աստծո ճանաչողությունը
եւ որի աղբյուրն է Աստծո ճանաչողությունը։ Կա գրականության եւ փիլիսոփայության ուրեմն մեծ ժառանգություն, որը աղբ է։ Մարդը դրան կարդալով կորցնում է իր հոգին։ Օրինակ, ինչպես ասեն Նիցշեն, ժամանակակից շատ օկուլտ փիլիսոփայություններ, ասենք Harry Potter, ֆրանսիական ռոմանտիկա, ժամանակակից այդ սարսափ գրականությունը եւ սինեման, սրանք մենք բոլորը մեկ բառով ասում ենք մահվան կուլտուրա։ Իրական կրթությունը դա կյանքի կուլտուրան հասկանալն է եւ աշխարհը հայացք ձևավորելն է ըստ դրա։ Մահվան կուլտուրան իր բոլոր ձևերի մեջ, դա լինի metal music, դա լինի իմ ասած գրականությունը, փիլիսոփայությունը, գեղարվեստը, ամեն ինչը ունի իր այս մահվան կուլտուրա իր մեջ, մենք պետք է ճանաչենք այն եւ մերժենք եւ հեռու պահենք մեզնից։ Դա միայն բերում է ապաթիա, depression, ինքնասպանություն։ Ասեմ, որ մաթեմատիկան շատ անհրաժեշտ է մտքի առողջությունը, ճկկանությունը պահպանելու համար, եւ նրանք, ովքեր զբաղվում են մաթեմատիկայով, օրինակ երբեք Ալզամեր չեն ստանում։ Հիմնականը մաթեմատիկան, միջև տեսական մաթեմատիկա պարտավոր ենք իմանալ։ Սա անհրաժեշտ է նաև լայն աշխարհայացք ունենալու համար, այն զարգացնում է ուղեղի մկանը, փոխաբերական լեզվով ասած, ինչպես օրինակ ֆիզկուլտուրան, ֆիզիկական վարժությունները զարգացնում են մարդու մկանը։ Կրթության համար այսպես էլ կարևոր է բացել իրականությունը եւ դիտել նրա խորքը, ինչպես եւ բացել եւ դիտել մարդու ներաշխարը, որը արվում է հիմնականում արվեստի միջոցով, այսինքն կրթության բաղադրիչ հիմնական մասն է նաև գեղանկարչությունը, դասական երաժշտությունը, որը ցույց է տալիս իրականության կողմը, կողմերը, ինչպես օրինակ Այվազովսկի ենթադրենք, ծովային կտավը, ինչ կարող է տալ մեզ, ընդլայնելու մեր աշխարհայացքը։ Նախ ասեմ, որ այդ կտավը մեզ տանում է ծովապ, իսկ դա արդեն իսկ շատ մեծ բան է, ապա այն ապշեցնում է իր վարպետի գույների հետ աշխատելու տեխնիկայով, այն մեծ հմտությամբ, որով նա ստացել է պատկերը։ Մենք այս կտավով բացում ենք ասպեկտ, նկարչի դիտակետը, և վկայենք դառնում մարդու ստեղծագործական հանճարի։ Փաստորեն արվեստի գործը, լինի դա գեղարվեստ, երաժշտություն, գրականություն, դա արվեստագետի դիտակետն է, որից նա քննում է մարդուն և աշխարհը, թափանցում է դրա խորքը։ Մենք տեսնում ենք այդ իր արվեստագետի աշխարհը, և դա ավելացնում է մեր տեսադաշտը մարդու կյանքի իրականության մասին։ Այսպիսով, կրթությունը դա իրական գիտելիքներն են մարդու և կյանքի մասին, մեր քննադատական մտքի ֆիլտրով անցած։ Մեր կրթական այս պրոցեսը շարունակական է ամբողջ աշխարհում, ամբողջ կյանքում, ներողություն, ամբողջ կյանքում, մասնավորապես, իսկ ընդհանուր առմամբ այն կարող է ավարտուն լինել։ Եվ ավարտուն հիմնական, ասենք, կրթությունը քո ինտելեկտի ձևավորման, աշխարհայացքի լայնացման համար, երբ որ կատարվում է, սա դառնում է մի բարոյականության համակարգ, որը ծնում է իր վարվեցողության, սոցիալական վարքագիծը։ Կրթությունը մեզ օժտում է էթիկայով։ Հասկացաք, ինչ փոխ կապակցված է ամեն ինչը։ Եվ անպայման պետք է հասկանալ, որ մեր ժամանակները մեզ առաջարկում է շատ հաճախ իրական այս կրթության տեղ սուտ արտաքին կրթությունը, որը մատուցում է մեզ սովորեցնողը։ Օրինակ, այդ նույն սովորեցնողը մեզ ասում է լինել բարի, ամեն ինչին, ընդունել ամեն ինչը առանց կամքի, երբեք չունենալ
հակառակ միտք չհակաճառել, իրենք այդպես են ասում, մանավանդ հարցեր չտալ, չխորանալ, ընդունել ամեն ինչ, ինչ ասում է, կրկնել ամեն ինչ, ինչ որ ասվում է, չփորել, իսկ անտեղյակ լինելի դեպքում միայն վստահել սովորեցնողին և հենվել նրա վրա, այսինքն սովորեցնողը այստեղ դառնում է գուրու, հոգևոր առաջնորդ նաև, այսինքն կրթությունը կարող ես դու ունենալ որպես քո սեփականը, կամ կրթությունը կարող է վերածվել հոգևոր տգիտության, գուրության, և դասատուտ կարող է դառնալ գուրու, հոգևոր առաջնորդը և տոտեմ, ֆետիշ։ Փաստորեն իրական կրթությունը ուսուցիչ չունի, քո ուսուցիչը դու ինքդ ես, և քո փաստերի սկզբնական աղբյուրներն են։ Փաստորեն փաստերը դիր իրար կողքի, և եզրահանգումներ արա ինքդ։ Ցավոք սրտի հայ հասարակության մեջ բացարձակապես բացակա է կրթությունը և հետևաբար էթիկան, աշխարհայացքը և էթիկան։ Ետ սովետական հասարակությունը մնում է ճահճային, մարդիկ միշտ փնտրում են ունենալ իրենց գուրուներն ու ֆետիշները, և դրանք կապված են մանավանդ տնտեսական իրավիճակը թեթևացնողների հետ, այսինքն թե ստացվում է, որ մարդը հասարակությունը դարձել է ստրկատերերի և ստրուկների մի հասարակարգ, այսինքն մի ստից անցել են մի այլ սուտ։ Հենց այդպես, ինչպես մարդու մտքի ղեկավարները ծրագրում են։ Այս իմաստով Ամերիկան ինձ համար լավագույն տեղն է, և մանավանդ ամերիկյան մտավորականությունը ամենահզորն է աշխարհի։ Այնտեղ կա չարի և բարու բախում, այնտեղ կա միշտ առողջ մարդիկ, որոնք ցույց են տալիս մեզ, գլխի են գցում իրականությունը, երբ որ պրոպագանդան և ուղեղի լվացումը հասնում է տոտալ աստիճանի, կան քննադատական մեծ մտքով օժտված մտավորականություն և քաղաքականության մեջ, կր և կրոնի մեջ, և արվեստում։ Պետք է ասել, որ այդ շրջանակը գնալով սեղմվում է, բայց քանի որ այստեղ կարծես թե մարդիկ ծնվում են ազատ մտքով և սնում են այդ միտք ազատության մեջ, Ամերիկայի Միացյալ Նահանգների կրթական համակարգերը մնում են բազմաբնույթ։ Հետևաբար, եթե կրթական սիստեմը մեզ չի տալիս ազատ մտածելու, իրականությունը ճանաչելու կրթություն, մենք այն ձեռք ենք բերում ինքներս։ Հիշենք, որ լավագույնը միշտ այնտեղ է, այն սպասում է մեզ, որ գնանք և վերցնենք կեղտոտ ջրի կողքին կամ իր զուլալ ջուր, որպեսզի մենք մեր գիտելիքների և իմացությունների ծարավը հագեցնենք, որպեսզի մենք մեզ ճանաչենք, մենք ճանաչենք մարդուն, հասարակությունները, ճանապարհը, որտեղից է այս ամեն ինչը գալիս և ուր է գնում։